Şatseli kure ve bebek parner parabem sezi. Asket yergu or araç, borga gartayi margo savedaran, çorort kaluk, kısan beten, kısan ina hamarnera. İnzi hamar şap ofnu çunevav, yev adon kebor aysor guzem kuhedet pajneksi, acok sermin aragne. Gese aba gese az zota kaboruçuna aynbese, borbeste martma hohin meç serm tane. Uknana, Yev artına kişer uçarak, yev serma pusni, umedna, u ink, çiki derte inçbes. Kanzi hoğa ink nirme, bıduğ guda. Araç hoda, yetki haskı, angeyet kletsun sorena haskin meç, yev bıduğ hasunna, Mankara kordi gıskısı, basınzi hunski adena hasadze. Yes, hedef yalı astatsa der oçmen, vor yap vor gıcançnak astıdzo sera. Yap vor haskıtsa vor ir miyazin vortin aşkar gırgets, mer mehkerun hamar, vor çigorsu bink. Yap ir miyazin vortin Hisus Kristos'a, Խոնարեցա որպես Աստուծո զավակ, հնազանդեցավ իր հորը, կանգնեցավ խաչին վրա, բայց երրորդ օրը հարություն առավ, որպեսի մենք սատանային ըստրկության դակ չաբրինք, մեղքի գյանք չաբրինք, բայց ուրախության, խաղաղության օրեր ապրինք Աստուծո հետ։ Եվ հետևյալը գա, որ ստացա, երբ որ գսե ու գքնանա եւ գարթնա, քիշեր ու ծորեք, եւ սերմը գպուսնի ու գմեծնա, եւ ինքը չի գիտեր թե ինչպես։ Երբ որ հասկացած ենք, ճանչած ենք, կսկսենք փոխվել, մեր խոսքերը կփոխվին, մեր բացասական խոսքերը կսկսեն օրնության խոսքերով վերածվել։ Մեր մտածելակերպը կփոխվի։ Եվ հետս հետ հետս հետ կսկսենք նմանել Հիսուսին։ Եվ երբ որ դժվարությունները գուքան, մենք կխորինք, որ մեր հավատքը գործն ցուցածենք։ Կխորինք, որ մենք մեր վստահությունը գործն ցուցածենք Աստծո վրա։ Բայց այդ դժվարություններուն մեջ Աստված մեզ կբահե։ Եվ երբ որ ժամանակը գուքա, դերոջ ժամանակը, Այն ժամանակ ինչ կսե, բդուղը գհասուննա, մանկավը կորձի կսկսի, վասնզի հունցկի ադենը ասած է։ Մեզի գմնա միայն համբերել, վստահիլ, հաստատ մնալ աղոտքի մեջ։ Եվ երբ որ կգարթանք Աստծո խոսքը, հոնե որ մեզի կազադակրե մեղկեն, մեզի ուղություն կուտա, մեզի ճշմարտությունը կսե։ Մեզի հույս կուտա, մեզի կղմխի տարե, մեր հավատքը կզորացնե։ Եվ որ ժամանակը գուքա, դերը մեզի հաղթութենե հաղթություն պիտի տանի, հավատքե հավատք պիտի տանի, որովհետև դերը պիտի բարձադրե կու հավատարմությունդ, կու հնազանդությունդ, որ ամեն բարականերուն մեջ տուն հաստատ կեցար, մարդոց մտիկ չրիր, բայց միայն այդ խոսքը, որ քո մեջդ գաբրի ամեն օր եւ քեզի գսունած գսնուցան է ատ խոսքին դուն հավադարին մնացիր եւ ատոր բդուղը պիտի տեսնաս քույրս եւ եղբայրս երբեք մի հուսահատիր ինչ որ է բարական աստված քիդե եւ աստված պիտի պատասխանե եւ ուրիշ բան գուզեմ ավելցնել ան ուրախությունը որ դերը քեզի պիտի տա չի փախտադվիր բանկայի մեջ ունեցած հաշիվի հետ Որքան որը լատ հաշիվը, որովհետև բանկային հաշիվը կբաքսի, բայց Աստծո տված ուրախությունը քեզի, պիտի աճի, պիտի մեծնա, եւ պիտի բազմապատկվի, եւ այդ ուրախությունը դու ուրիշներուն պիտի տաս։ Հիսուսի անունով ամեն։